Said Mowgli, jotanasun milion amana dolar. Mark Rothko, inasun milion amana dolar. Robert Riemann, 20 milion amana dolar. Barnett Human, 44 milion amana dolar. Ձեզ թվում է, որ դուք էլ չեք կարող եք նկարել նման կտավ։ Գուցե նկարեք, բայց կկարողանաք վաճառել այդ գնով այն էլ։ Այս է հարցը։ Ողջույն, ես Կարինեն եմ, ու այսօր կփորձենք հասկանալ, թե ինչպես են կտավների գները նման կերպ ուղղացվում։ Մինչև սկսելը, չենք մոռանում իհարկե բաժանորդագրության մասին։ Մեկ բաժանորդագրությունը հավասար է, օրինակ, մեկ սպասված հաջողության աշխատանքում։ Հասկանալու համար, թե ինչու են նման նկարները ընդհանրապես վաճառվում եւ այն էլ այդպիսի գներով, պետք է հասկանալ, ինչ է պահանջում ժամանակակից արվեստը, համենայն դեպս ոչ միայն գեղեցկություն։ Այն կարող է ներկայացնել սիմվոլների համակարգ, ստիպել մտորել։ Դարեր առաջ նկարները մեծ մասամբ բացատրության կարիք չունեին։ Հիմա այդ բացատրությունը ստանալու համար անգամ հատուկ մասնագետներ են հայտ եկել։ Դեռ Պիկասոների ժամանակներում ասում, որ ինչքան ինքնան հասկանալի է նկարում, այդքան մարդիկ ավելի շատ են վճարում դրանց համար։ Ներկայումս ավելի մեծ ուշադրություն դարձվում է ոչ այնքան նկարելու տեխնիկային, որքան գաղափարին կամ առաջացրած էմոցիաներին։ Օրինակ, Թվոմբլիի գրատախտակի վրա այս մանկական ձեռագրով խզբզանքը։ Քանի որ նկարիչը ժամանակին աշխատել է որպես կրիպտոգրաֆ կամ գաղտնագիր, մշակութային քննադատները բացատրում են, որ խզբզոցները պարունակում են ինֆորմացիա այն մասին, թե ինչ կարելի է անել եւ ինչ չի կարելի։ Այս կտավի պարագայում արվեստաբաների կարծիքով գնորդներին գույների համադրությունն է գրավել։ Այստեղ սպիտակ գիծը խորհրդանշում է կյանքի ճանապարհը եւ մարդու ձգտումը բացահայտելու աշխարհը։ Իսկ ահա այս սպիտակից դուք հաստատ գլուխ չեք հանի։ Ըստ արվեստաբաների սպիտակը պարզ գույն չէ, այն պարունակում է իր մեջ բոլոր գույները եւ ավելի իմաստալից նկար է, քան թվում է զուտ առաջին հայացքից։ Անցանք առաջ։ Խոստովանենք, որ շատ հաճախ նկարները իսկապես կարող են իմաստ չպարունակել ու դառնալ զուտ բիզնես պլան, որովհետև աշխարհում շատ փող կա։ Եվ շատ մեծ է հարուստներ, որոնք չգիտեն, թե էլ որտեղ ծախսել այդ փողը, սկսում են հավաքել թանկարժեք նկարներ։ Այդ հարցում նրանց օգնում են մշակութային քննադատներն ու արտ դիլերները։ Բոլոր լեգենդները, սրտաճմլիկ պատմությունները նկարիչների կյանքի ու տաղանդի մասին, նկարների ուրճացված գները ստեղծում են հենց նրանք, կիրառելով վաճառքի մի քանի հնարք։ Նախ, մշակութային դիլերները մարդու ենթագիտակցությանը հասցնում են, որ նկարը կարող է ուրիշին բաժին հասնել, այսինքն կա առնվազն մեկ լուրջ մրցակից։ Ինչպես գիտենք, ձին ավելի արագ է վազում, երբ լսում է ուրիշ ձիերի սմբակների ձայնը։ Իսկ եթե չկա իրական մրցակից, ուրեմն կարելի է հորինել այդ կերպարին։ Եթե դուք նկարիչ եք եւ ցանկանում եք վաճառել ձեր նկարները, կարող եք դիմել ինձ, այսուհետ ես աշխատում եմ նաեւ որպես արտ դիլեր։ Գրանցեք իմ հեռախոսը համարը 077 Հետո փորձառու դիլերները շեշտադրում են, որ գնորդը ձեռք է բերում մի իր, որը հավերժ է։ Օրինակ, Լոնդոնի ամենահայտնի պատկերասրահներից մեկի տնօրեն Ֆրենկ Լոյդը առաջարկել է Ֆրանսիս Բեկոնի Պապա աշխատանքը, բայց գնորդը տատանվել է, նշելով, որ վստահ չէ, թե նկարը իր կնոջ ճաշակով է եւ համապատասխանում է տանկահավորմանը։ Լոյդն էլ պատասխանել է. Դուք կարող եք փոխել ինտերիերը, բաժանվել կնոջից, բայց եթե գնեք այս նկարը, այն ձերը կլինի հավերժ։ Կոլեկցիոները ի վերջո գնել է նկարը, որոշ ժամանակ անց էլ փոխել ինտերիերը եւ բաժանվել կնոջից։ Ինչքան տարված լիներ չէ՞ նկարներով հանուն նկարի բաժանվեց կնոջ։ Չէ՞ց գուցե հարաբերությունները արդեն վատ էին, պետք չէ այդպես քարկոծեր նրանց։ Այո։ Փորձառուները իրենց մշտական գնորդների մասին գիտեն ամեն ինչ, կամ գրեթե ամեն ինչ։ Օրինակ, բրիտանացի արտ դիլեր Ջոզեֆ Դյուվինը կաշառք էր տալիս իր հարուստ հաճախորդների ծառաներին, որպեսզի իրեն զեկուցեն տերերի ամեն շարժի, հիվանդությունների ու թուլությունների մասին անգամ։ Եվ նա գիտեր, որ իր մշտական հաճախորդ Մորիս Դ. Ռոթշիլդին ավելի լավ է փորկապության օրերին նկարներ չառաջարկել։ Դիլերները հաճախ ստեղծում են գործարքի կերտ դժվարություններ։ Օրինակ, երբ կոլեկցիոները ընտրում են նկարը, ասում են, որ այն խոստացել են ուրիշին։ Իսկ եթե հաճախորդը շատ է ընդդում, ուրեմն պետք է հավելյալ կլորիկ գումար վճարի։ Գնա բունդ։ Մեկ ուրիշ հնարք արտ դիլեր Էրնեստ Գամբարից։ Նրա վաճառած նկարներից ամենահեղինակավորը Ռոզա Բոնյորի ձիերի տոնավաճառ կտավն է։ Նա սկզբում գնել է նկարը ոչ այնքան բարձր գնով, ապա կազմակերպել ցուցադրություն մուտքավճարով։ Հետո թողարկել այդ նկարի փորագրված օրինակներ փայտե հուշանվերների տեսքով։ Եվ միայն դրանից հետո հանել վաճառքի բնօրինակը շատ ավելի բարձր գնով։
Փորձառու արտ դիլերները չեն իջեցնում նկարի գինը։ Փոխարենը առատորեն հյուրասիրում են գնորդին, բայց գործարքի կնքումից հետո։ Սա չի նշանակում, որ նրանք զեղչեր չեն անում, անում են, բայց միայն հատուկ հաճախորդների համար։ Իսկ ընդհանրապես սահմանում են անդրամաբանական բարձր գներ։ Sotheby's խորհրդի անդամ արվեստի ոլորտի հսկաներից Ֆիլիպ Հուկը մի առիթով պատմել է, որ երկար ժամանակ չի կարողացել վաճառել իր պատկերասրահում կախված 19-րդ դարի հրաշալի դեկորացիան։ Ընկերը նրան խորհուրդ է տվել կրկնապատկել դրա գինը և այն արագ վաճառվել է։ Բացի այս, նկարիչները իրենք էլ կարող են վաճառել իրենց նկարները, եթե հետևեն ժամանակակից տենդենսներին՝ սոցէջերի ակտիվություն, կերպարի ստեղծում, լսարանի մեծացում։ Հիշեք, մարդկանց դուր են գալիս մարդիկ, եւ նկարները վաճառելու համար պետք է Երևան նկարչի առանձնահատուկ կերպարը։ Օրինակ, Դալին իր երկար բեղերով, տան էքստրավագանտ դիզայնով, իր վարքագծով ստեղծել էր էպատաժային կերպար, եւ գուցե ավելի հետաքրքիր էր, քան իր նկարները, եթե նա ապրեր մեր ժամանակներում, հաստատ կլիներ ամենահայտնի տիկտոկերներից։ Իսկ ով է ճանաչում Mr. Doodle-ին։ Instagram-ում շատ հայտնի, չգիտեմ ասել նկարիչ թե ինչ, ամեն դեպքում նա շատ հայտնի դարձավ տան սպիտակ պատերի վրա այսպիսի նախշեր անելով։ Ունեցավ անգամ համագործակցություն Puma-ի հետ, ստեղծելով ոչ մի նոր բան։ Որպես նկարիչ կհամաձայնվեմ ասել, որ նա չի աճում։ Երբեմն ավանդականից շեղումներ լինում են, բայց շատ արագ վերադառնում է հին տաշտակին, որովհետև ունի լսարան, որին բավարարում է իր պարզոնակ աշխատանքը։ Այս հնարքները, որոնց մասին խոսեցինք, վաճառքի մշակույթի մաս են ասում եւ սա խափեություն չէ սանվանի, բայց կան նաեւ դեպքեր, երբ նույն դիլերներն են սխալվում եւ դառնում մեծ ստիզո։ Խոսքը նկարների կեղծման մասին է։ Օրինակ, 1965 թվականից մինչեւ 2010 թվական Վոլֆգանգ Բելտրակը, նրա կինը եւ օգնական Հելենը խափել են արվեստի աշխարհին մի շարք կեղծ նկարներով, որոնք պատկերում էին 20-րդ դարի հայտնի էքսպրեսիոնիստերին եւ սյուրռեալիստերին։ Բելտրակը խոստովանել է, որ իր կենթանության օրոք կեղծել է ավելի քան 300 արվեստի գործ, որոնցից մի քանիսը հետագայում կախված են եղել խոշոր թանգարանների պատերին։ Ամուսինները կեղծ աշխատանքների վաճառքից մոտ 100 միլիոն դոլար շահույթ են ստացել, որը հետ պատերազմյան պատմության մեջ արվեստի խարդախության ամենաշահութաբեր սկանդալներից մեկն է համարվում։ Եվ վերջում եկեք վերհիշենք մի քանի անվանի նկարիչների, որոնց նկարները այսօր միլիոնավոր դոլարներով են վաճառվում, բայց դրանցից շատերի հետևում հեղինակների կոտրված ճակատագրերն են, որոնք մի քանի գրոշի էլ չեն արժանացել կենթանության օրոք։ Օտարված ավելորդ մարդ, այսպես է նկարագրել Վան Գոգին մեկ այլ նկարիչ Ֆրանսիս Բեկոնը, ու այստեղ կա ճշմարտություն։ Վան Գոգը իր ժամանակից դուրս էր ապրում ու նկարում։ Նա մանկուց այնքան բարդ բնավորություն է ունեցել, որի պատճառով հաճախ ընկել է դեպրեսիայի մեջ եւ ոչինչ անել չի կարողացել, ոչ սովորում էր, ոչ աշխատում։ Նա միշտ սկանդալների կիզակետում էր, որովհետեւ կատաղության նոպաներ էր ունենում շատ հաճախ։ Սիրահարվում էր չակերտավոր սխալ կանանց, օրինակ իր զարմուհուն։ Մի օր էլ նկարչին հոգնեցրել է հոգեբուժարանում տևական բուժումը եւ նա պարզապես ինքնասպան է եղել։ Չնայած որոշ աղբյուրներ նշում են, որ դա ինքնասպանություն չէր, նա պարզապես ցանկացել է թռչուններին քշել եւ պատահմամբ իր կրծքավանդակին է գրակել։ And although he did have extreme manic episodes, most of the time he was lucid and rational. Եվ շատ ափսոս, որովհետև մահվանից կարճ ժամանակ անց Վան Գոգի նկարները սկսեցին լայն տարածում ստանալ։ Վարպետի լեգենդի հիմնական ստեղծողը գերմանացի պատկերասրահատեր եւ արվեստաբան Յուլիան Մեյեր Գրեֆներ։ 1893 թվականին նա գնեց մի սիրահարցույկ կտավը եւ սկսեց մտածել հեռանկարային արտադրանքը գովազդելու մասին։ 1921-ին Մեյեր Գրեֆը գրեց նկարչի կենսագրությունը, որի կարևորագույն մասը ականջի կտրված բլթակի եւ ստեղծագործական շրջանի խելագարության պատմություններն էին։ Եթե կտրում ես ականջդ, գնա այն, գոնե հրապարակում կտրի, մարդիկ տեսնեն, միանգամից հաջորդները բոլորը գրում են դրանց, որոնք Վան Գոգին հետ մահու հարկի հասցրին։ Կենթանության օրոք նա շատ քիչ նկարներ է կարողացել վաճառել, այն էլ գրոշներով։ Հիմա նրա կտավների մեծ մասը գնահատվում է 80-90 միլիոն դոլար, իսկ նախորդ տարվա նոյեմբերին մրգի այգի շրջապատված կիպարիսներով նկարը վաճառվել է հոլանդացի նկարչի համար ռեկորդային 117 միլիոն ԱՄՆ դոլարով։ Դալա դալա
Փառքը վայելել չհաջողվեց նաև Պոլ Գոգենին։ Ի տարբերություն Վան Գոգին նա ապահոված ընտանիքից էր, բայց նկարել սկսելուց հետո պարզապես սնանկացավ։ Մահվան ընդառաջ նրա նկարները սկսել էին մեծ հաջողությամբ վաճառվել Ֆրանսիայում, բայց Գոգենին այդ տեղեկությունը այդպես էլ չհասավ։ Նրա կտավներից մեկը երբ է հարսանիքը վաճառվել է 210 միլիոն ԱՄՆ դոլարով եւ համարվում է 4-րդ ամենաթանկ կտավը։ Թոփ տասնյակում է նաեւ Մոդիրյանի Մերկ Պարկածը կտավը, որը վաճառվել է 170 միլիոն ԱՄՆ դոլարով։ Իտալացի նկարիչը կենթանության օրոք չգնահատված հանճարի ամենավառ օրինակներից է։ Մի անգամ կինը նրա մասին ասել է. Մոդիլյանին հանճար է եւ հրեշտակ։ Երբ նա մահանա, բոլորը անմիջապես դա կհասկանան։ Այդ արտահայտությունը դարձավ մարգարեական։ Նկարչի մահից անմիջապես հետո նրա նկարների նկատմամբ հետաքրքրությունը սկսեց աճել երկրաչափական պրոգրեսիայով։ Իսկ աշխարհի ամենաթանկարժեք նկարը շարունակում է մնալ Դավինչի աշխարհի փրկիչը։ Նկարի գտնվելու վայրը երկար ժամանակ ոչ ոք չի իմացել։ Գտնվելուց հետո էլ այն կեղծ են համարել ու վաճառել 65 դոլարով։ Իսկ արդեն 2017-ին կտավը գնել է անհավանական 450.3 միլիոն ԱՄՆ դոլարով գրողը տանի։ Oh my god! Wow! Տարբեր աղբյուրներ նշում են, որ եթե Դավինչի Մոնա Լիզան աճուրդի հանվի, այն կարժենա 1 միլիարդ դոլար։ Արվեստի համար իհարկե պետք չէ խնայել գումար, բայց պետք է լինել նաև տեղեկացված, տարբերել որակյալը անորակից եւ գիտակցել, թե ինչի համար եք վճարում։ Այսքանը նկարների բիզնեսի մասին, համոզված եմ, դեռ առիթներ կլինեն թեմային անդրադառնալու, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, որպեսզի բաց չթողնեք մյուս թեմաները։